Այն մեկնասում էր, դե պատերազմում ձախողվեցինք, ինչ եք ողբերգություն սակել, զողվել զողվել են։ Մնում էր այդ ելույթներն էլ թուրքերենով ունենակ ու պարծ։ Ինչ են անում արցախցիները, ուր են, չեմ հասկանում։ Ձեզ համար մեկ է, թե մեկ չէ։ Ժամանակ չունես արդեն ժողովուրդ, ինչով ես զբաղված։ Կամ հեռանում է այս իշխանությունը, կամ հեռանում է հայ ժողովուրդը, սա է ընտրությունը, երրորդ տարբերակ չկա։ Ողջույն։ Մի քանի օր առաջ պահանջում էինք, որ ընդդիմությունը ազգային ժողովի նիստերին չմասնակցի։ Ասելիք չունի այս հողատուների հետ նույն դահլիճում։ Այսօր, տեսնելով խորհրդարանի հակապետական, հակահայկական, հակամարդկային ելույթները, հասկացանք, որ ճիշտ է այլևս չմասնակցելը, թունավոր մթնոլորտում չգտնվելը։ Բայց եթե ներկա լինեին, գոնե ԿՊԱԿ-ների ելույթները կընդմիջվեին պետականամետ խոսքերով։ Ամբողջ աշխարհի հայությունը, մեր թշնամի երկրների ժողովուրդները ուղիղ եթերով հետևում էին, թե ինչպես են Հայաստանի ազգային ժողովում յանով վերջացող ազգանուն ունեցող մի շարք մարդիկ դարձել Ալիև ու Էրդողանի փաստաբանը. Արթուր Հովանիսյան, Լենա Նազարյան, Լուլու, Վահագն Ալեքսանյան, Հովիկ Աղազարյան, Գուրգեն Արսենյան, Նովրուզի Սիրահար, Մարիա Կարապետյան, Նիկոլ Փաշինյան, թողինձներեն են բոլոր մյուսները, որոնց անունները չնշեցի։ Տպավորություն էր, թե Ալիևը SMS-ով ուղարկել էր ելույթների տեքստերը։ Այն մեկնասում էր, դե պատերազմում ձախողվեցինք, ինչ եք ողբերգություն սակել, զողվել զողվել են։ Իր տղերքը ողջ են, իր տղերքը հեղափոխությունից հետո պաշտոնի են։ Ինք առաջ խոպաներ գնում, հիմա կարող է քեշով տուն առնել։ Իր համար ողբերգություն չկա, չի հասկանա ձեր ցավը։ Այն մեկն ասում էր, հայը չի կարող ատել թուրքերին, այն մեկը ասում էր, սխալ են արել, որ ասել են Ղարաբաղը չպետք է լինի Ադրբեջանի կազմում, այն միկինն էլ ուրախացել էր, որ Հայաստանից Արցախ գնալ չեն թողնում։ Մնում էր այդ ելույթներն էլ թուրքերենով ունենակ ու պարծ։ Լսելով ԿՊԱԿ-ների այսօրվա ելույթները, մտածում ես, որ մի հատ համաշխարային ջրհեղեղ է պետք, որ խորտակվի ամեն ինչ ու զրոյից կառուցվի ամեն բան։ Մարդիկ բացահայտ ասում են, պետք է հանձնենք Արցախը, թող հայերն ապրեն Ադրբեջանի դրոշի տակ, թող գան թուրքերը լցվեն Հայաստան, եղբայրություն կանենք։ Այս ֆոնին էլ Թուրքիայի արտգործնախարարն ասում է, ինչ ենք հաջորդ հանդիպումը գնում երրորդ երկրում անենք, գնանք Հայաստանում ու Թուրքիայում անենք, Երևանում մեզ սիրում են։ Դե սա ամենը թուրքերն ու ԿՊ-ներ։ Իսկ դու ժողովուրդ, պատրաստ ես, եթե ոչ, բա ուր ես։ Ծայրահեղ իրավիճակում ենք, բոլորը հասկանում են, պետք են քայլեր, բոլորը նայում են ընդդիմությանը, ճիշտ են անում, բայց ոչ մեկ չի ասում, լավ, բա ես ինչ եմ անում, բացի մունատ գալուց։ Նիկոլն ասում էր, որ իրավունք չունի Արցախի անունից բանակցել, բայց արդեն երկու օր է ազգային ժողովի ամբիոնից բացահայտ խոսում է Արցախը հանձնելու մասին, առանց արցախցիների կարծիքը հաշվի առնելու։ Ինչ են անում արցախցիները, ուր են, չեմ հասկանում։ Ձեզ համար մեկ է, թե մեկ չէ։ Արայիկ Հարությունյանը, այն հողատուն, ինչ որ քննարկումներ է անում անհասկանալի, ուր ես, ինչով ես զբաղված, ձեզ համար մեկ է, թե ինչ անում Նիկոլը ձեզ հետ։ Ուր են ձեր արմատական հայտարարությունները, ռադիկալ քայլերը, ուր են ձեր բողոքի գործողությունները, թե բա ռազմական դրություն է, հանեք այդ դրությունը, գործողություններով ցույց տվեք, կողմ եք Ադրբեջանի տակ ապրելուն, թե չէ, ասեք ձեր խոսքը։ Նիկոլը սահմանագծում է անում Ալիևի գծած քարտեզներով, առաջինը տուժելու է Սյունիքը, հետո Գեղարքունիքը, հետո Տավուշը, ուր են այդ մարզերի ժողովուրդը։ Ինչով եք զբաղված դուք, ձեզ համար մեկ է, թե ինչ է լինում ձեզ հետ։ Շարունակելու եք ինտերնետից հետևել ու մեղադրել ում։ Քանի օր է ընդդիմությունը քաղաքներով պատտվում է, բա հել եք աջակցեք, կարող այդ հայրենիքը միայն խորհրդարանի ընդդիմությանն է։ Ժամանակ չկա, առաջ 1-2 ԿՊԱԿ-ներ թուրքի քարոզանում, հիմա ամբողջ թիմն է անում, իրար հերթ չտալով, բացահայտ։ Ասում են պետք է հանձնենք, մենակ Ղարաբաղը չէ, Հայաստանից է լիքը բաներ։ Ժամանակ չունես արդեն ժողովուրդ, ինչով ես զբաղված։ Այո, ժամանակ չկա, եւ ընդդիմությունը պետք է մարտավարությունը փոխի, անցնի հստակ ակտիվ փողոցային պայքարի, բայց պետք է հստակ քայլերով թեւ ու թիկունք լինի ժողովուրդը,
Հայաստանում եւ Արցախում Արցախի առաջին հերթին իշխանությունները, հասարակական քաղաքական շրջանակները պետք է բացեն Արցախի հանրապետության անկախության հռչակագրի դրույթները ու կարդան, հավատարիմեն թե ոչ, եթե այո, ուրեմն պետք է քայլերի դիմել։ Հանձնելու գործընթացը սկսում է ապրիլի վերջին 15 օրից։ Ժամանակ չկա։ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ կարող էր այնպես անել, որ ձեր տղերքը չզոհվեին, բայց տարել ու փաստացի սպանել է տվել։ Զոհերի հարազատներ ասելիք չունեք, ձեր վիշտնել ենք հասկանում, սկում ենք ձեզ հետ միասին, բայց պետք չէ փակվել այդ վշտի մեջ։ Այդ ձեր բոլորի հնազանդության պատճառով է, որ Լենա Նազարյանը հայտարարում է, թե զոհերի հարազատները համաձայն են իրենց հետ։ Դուք եք բերել ձեր տղերքին, ծանր վիճակում պահել եք, զողվել են մեկ մարդու պատճառով, ասելիք չունեք, վերքը տիրոջն է ցավ տալիս, ձեր վերքը ձեր ցավ չի տալիս։ Գերիների հարազատներ, Նիկոլն ասում է, որ ձեր տղերքը կարող էին գերի չընկնել, բայց ինքը մատմատին չի խփել ու ընկել են, նորմալ է ձեզ համար, տեղավորվում է այդ սաղ, ուր եք դուք, ինչով եք զբաղվում։ Առաջ Երևանից ու տարբեր շրջանների զինծառայողների ծնողներին ավտոբուսներով տանում էին Արցախ, իրենց ծառայող տղերքին այցի, նրանց ապրելու, ծառայելու պայմանները տեսնելու համար։ Անձամբ ես 5 անգամ գնացել լուսաբանել եմ, տեսել եմ, թե ոնց էին ծնողները հանգստանում, երբ տեսնում էին, որ իրենց զավակների սնունդնել են նորմալ, հագուկ ապնել, ապրելու տեղներ։ Այն ժամանակ իշխանությունն ասում էր, ծնողներ, ձեզ անվճար տանում ենք ձեր զավակների տեսնելու։ Այսօր գիտեք ինչ են հայտարարում, թե ապրիլի 18-ին մեռելոցին Արցախից ծնողներին անվճար կտեղափոխեն Երևան, Եռաբլուր, իրենց զոհված զավակներին այցի։ Այս ամենը ո՞նց եք դուք կարողանում հաղթահարել։ Երիտասարդներ են հանդիպում, իրենք իրենց կյանքով, տարբեր ոլորտներում, ասում են, մի անգամ ոտքի ելանք, տեսանք սխալվել ենք, էլ ոտքի չենք կանգնի։ Էդ ինչի, բա մեկ անգամ ոտքի ելակ, մեզ գցեցիք էս ճահճի մեջ։ Հիմա դուք էլ եք հիասթափված, մենք էլ, բայց պետք է հաղթահարել ու ի վերջո ավարտել ամեն ինչ։ Մարդ ազգային ժողովի ամբիոնից ելույթ է ունենում, ասում է, մեզ պետք չեն մեր բարձունքները, մեզ պետք է խաղաղություն, ինչ տարբերություն, որ երկրի կազմում կապրենք։ Թող նախագահի ազգանուն Խաչատուրյան չլինի, Ալիև լինի, ինչ եք խառնվել իրար։ Եթե ընդդիմությունը դուրս է գալիս փողոց, ժողովուրդը կանգնում է ոտքի, դիմակայում է այս պետականակործան ծրագրին, ուրեմն արժանի ենք ունենալու Արցախ, Սյունիք, անկախ պետություն, պետականություն։ Կամ հեռանում է այս իշխանությունը, կամ հեռանում է հայ ժողովուրդը, սա է ընտրությունը, երրորդ տարբերակ չկա։ Այսօր ազդակներ հնչեցին, որ վաղը արդեն նոր քարտեզներ են փոխելու Հայաստանում, ու մենք չգիտենք մեր երկրի որ մի տարածքը արդեն մեջը չկա։ Կարճ ասած, ԿՊԱԿ-ն իշխանությունը ժողովրդի անունից իշխանության եկածները պետության թաղումն են կազմակերպում։ Հիմա ուզում եմ իմանալ, ժողովուրդը կողմ է դրան, թե դեմ է։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, Արցախի Հանրապետության քաղաքացիներ, դուք ապրել ուզում եք, դուք պետություն ուզում եք, մեր երկու պետությունները մեզ պետք են։